Crystal Line, Համովջուր, պատմական աղբյուրից։ Նշանակ ահաբեկչական ակտա, միանշանակ, այսինքն ոչ մի հանկարծակի պայթուն չէր, պայթուն հետևանք չէր, որովհետև ֆեյերվերկի պայթունից շենքը չի բլում։ Այո, երեք հատ, երեք հատ մետալ։ Ամիսներ շարունակ, տարիներ շարունակ այդ շենքի նկուղում կուտակվել է մի այնպիսի ծավալի պայթուցիկ այդ ֆեյերվերկներ, որ այսինքն դա մի հոգու առևտրի պահածո չի։ Ամեն դեպքում սա պատրաստված, կազմակերպված ահաբեկչական ակտ է, ինչի մասին ես կլոր մի շաբաթ առաջ այստեղ նստած ասել եմ, որ շուտով Երևանում սկսել են գմփալ շենքեր, դե ընդունեք, առաջի ծիծեռնակը բաց թողվեց, ով է պատվիրատուն և ինչ նպատակով են արել, դա քննարկելի է, բայց հիմնականը դա իհարկե սարսափ ներշնչել քաղաքացիների մեջ և շեղել ուշադրությունը աղավնոյում տեղ ունեցող իրադարձություններից, ողբերգությունից ավելի ճուշտ։ Դե հիմա ով դրա մեջ համել փող կաշխատի, դա արդեն ուրիշ հարց է, որտեղ սենց թե նենց պետք ահաբեկչական ակտ տեղի ունենար, գցել բռնել են որտեղը, ասել են դե անում եք, եկեք ավելավաս տեղ արեք, մեր երկու կոպեկ էլ ստեղից կբռնենք, սա էլ է տարբերակ։ Այսինքն ինչ-որ մի կետում հանգել են մի քանի ուժերի նպատակներ և ակնկալիքներ։ Իհարկե ես ցավակցում եմ բոլոր տուժածներին և նրանց ընտանիքի անդամներին, դա ողբերգություն է, բայց այնուամենայնիվ սա այն ընտրության հետևանքն է, որը 680 000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի 20 թվականին մատուցել են այս ահաբեկչական խունտային, որը դավաճանել է մեր պետությունը, մեր պետականությունը և մեր ժողովրդին և շարունակում է դա անել։ Սա է։ Քիչ առաջ ԱԱՀԿ-ի դեպարտամենտին հայտարարեցին, ովքեր որ տարածում են ահաբեկչության պատասխանատվության։ Ես անհամբեր սպասում եմ պատասխանատվության, իդեպ ասած օգտվելով առիթից խնդրում եմ բոլոր քաղաքացիական անձանց, ովը մասնակցում են փրկարար աշխատանքներին, ամեն մեկ այդ մի քար, մի ածուխի կտոր հանեք դրեք տոպրակի մեջ ու պահեք, որովհետև օրը կգա և էքսպերտիզայի, լուրջ էքսպերտիզայի կարիք կլինի, որովհետև ես վստահ չեմ, որ սրանց էքսպերտիզան իրականությունը կներկայացնի, անունը կդնեն ֆեյերվերկները և թեման կփակեն։ Այո, ամեն դեպքում Հագույթ Թոմասյանն էլ շտապեց։ Ամեն դեպքում ես բոլորիդ հորդորում եմ ամեն մեկդ մի հատ, ինչ-որ մի բան, որը ածխոտ է, որը վառվել է, մի բան դրեք ցելոֆանի տոպրակի մեջ, փակեք ու պահեք ձեր տները, օրը կգա, ձեզ կդիմեն և դուք կբերեք, կհանցնեք, այդ ամեն ինչը մեզ կօգնի ժամանակին, երբ որ մենք ունենանք իշխանություն, երբ որ մենք ունենանք հայանպաստ կառավարություն և պատասխանատու վարչակազմ, այդ ժամանակ դա պետք կգա, որ մենք կարողանանք անցկացնենք որակյալ և իրականությունը համապատասխանող էքսպերտիզա և իմանանք իրականում ինչ են պայթացրել։ Իսկ ԱԱՀԿ-ն, գիտեք ինչ, ԱԱՀԿ-ն ավելի լավ կլինի ոչ թե մեր բերանները փակի, այլ անցնի իր բուն գործառույթների կատարմանը, որովհետև եթե ամբողջ աշխարհը գիտի, որ մոտ օրերին Երևանում տեղի է ունենալու պայթյուն և իրենց մերձավորներին հորդորում են կենտրոնում չլինել, հետաքրքիրը ԱԱՀԿ-ն այդ ժամանակ ի՞նչ էր ման գալիս և ինչով էր զբաղված։ Այ եթե դուք զբաղվեիք ձեր բուն գործառույթներով, որի համար դուք իմ նմանների հաշվին ստանում եք աշխատավարձ,
վստահեցնում եմ ձեզ, որ մենք այս վիճակին չենք լինի։ Ու մեր բերանը փակելով չի, որ դուք կհանդարտեցնեք հասարակական այս զայրույթը։ Ինչ որ ես բաց եմ խնդրեմ, ես պնդում եմ, որ տեղի ունեցել ահաբեկչական գործողություն ու պահանջում եմ, որ մեղավորներին գտնեք և պարտադիր գտնեք պատվիրատուին և շահառուին ու պատժի ենթարկեք։ Այդ ժամանակ մենք կխոսենք, որ մենք ունենք ԱԱՀ-ը և որը բարոյական իրավունք ունի ինձ լրացնելու։ Պատվիրատուն ներսից է, որովհետև շահառու է, թե դրսից է, թե այստեղ համընկնում էին։ Այստեղ պետք է նստել վերլուծել, տվյալները շատ քիչ են ու բնականը ես կարող եմ ընդհանրապես սցենարներ ներկայացնել։ Ես կարող եմ ընդհանրապես սցենարներ ներկայացնել, չէ՞ դա արդեն թվարկել եք, մոտավորապես նույնն է լինա, բայց հիմա որն է իրականության համապատասխան, դա պետք է կատարվի լուրջ հետախուզական և վերլուծական աշխատանք, ունենալով բոլոր տվյալները իրենց ձեռքերում։ Բայց այնուամենայնիվ ես պնդում եմ, որ ֆեյերվերկից 3 հարկանի շենքը չի բլում։ Հրդեհ կարող է լինել, շենքը չէր կարող բլել։ Կամ այդ ինչ աստիճանի հրդեհ, որ Երևանի այդ հրշեջ ծառայությունը չի կարողացել 12 ժամից ավել հանգցնի այդ կրակը։ Չունեիք այդքան հնարավորություն, երբ որ մարդիկ դուրս են գալիս ցույցի, սաղ մարզից, Եզան գեղից, սաղ ինչ կա, չկա, սաղին հավքում բերում եք, լցնում եք Երևան, որ Նիկոլի Քամակը պաշտպանեք։ Բա մարզերից բերեիք հրշեջներին, որ օգնեն Երևանին։ Բա մարզերից ջրցան մեքենաներ բերեիք։ Ուրեմն պետք էր, որ ինչ որ պետք է վարվի գնա, որ մաքսիմալ վնաս հասցվի, որ ձեր հանցանքի հետքերը անգամ վարվեն գնան, ես ուրիշ բացատրություն չունեմ։ Մի խոսքով սենց։ Դուք ժամանակին առաջարկեցիք, որ գնա շուղում։ Բոլորին, չէ, Նիկոլը ցմահ պետք է բանտարկվի, շուրնուխում բնակվելու են նրա տիկինը, 4 զավակը և մերձավորները, աղբեր, աղբոր տղա, ես չգիտեմ, ով են այդ սաղ, այդ Ենոք Հավանի Փաշինյանց ցեղը տեղափոխվելու է շուրնուխ, Լենա Նազարյան, ով կա այնտեղ, Արսեն Թորոսյան, Մակունցին բերելու են պարանով։ Դե մակունցը դժվար թե, մակունցը կփախնի, ինքը պրոստը չի վերադառնա Հայաստան։ Դե հիմա ինչ անեմ, մարդը գնացել է Ամերիկա, դրա համար չի Ամիրան Պրոսպեկտ Խաչմերուկին տրճիկ տվել Ամերիկայի համար, մարդը գնացել են, չի պետք է վերադառնա։ Այնուամենայնիվ ասաց, ինչ ես գնացել Սուրմալու, գնա աղամ ու տես ինչ ա եղել, և նաև մյուս տեսակետ է, այս ամեն ինչ արվեց, որ խոսեն սրա մասին, կենտրոնանան և թողնեն, այս պահին տեղի ունենում Արցախի օկուպացիան, կոնկրետ շրջափակում հանձնում են ընդհատվածը և վերջացավ։ Այս վարչակազմը Արցախի թեման իր համար փակել է 20 թվականի նոյեմբերի 9-ին։ Չէ, արդեն փաստացի, ստորագրելով նա հանձնել է Արցախի ճակատագիրը Ադրբեջանին, Ռուսաստանին ու նա պատրաստ է ստորագրել ցանկացած փաստաթուղթ, որը էլ ավելի կհեռացնի այդ հարցի լուծումը Իրանից։ Նշաձողի չասնել, пожалуйста, աղավնու խնդիր չկա, Բերձոր ոնց ասեք, ինչ ա պետք, ճանաչեմ Ադրբեջանի կազմում, եկեք ճանաչեմ, մենակ իջեք վրիցս, այդ թեման ինձ հետաքրքիր չի, ես ունեմ Հայաստան ոչնչացնելու թեման, Արցախը ոչնչացնելու հարցը իմ համար փակ է, հիմա ես, Նիկոլ Փաշինյանս և իմ ամբողջ այդ ճիվաղ գերդաստանը և շրջապատը կենտրոնացած ենք Հայաստանի Հանրապետության ոչնչացման ուղղությամբ,
Ինչե՞ք դուք մեզ շեղում։ Ինչ որ երրորդական մակարդակի հարցերի շուրջ, ինչ աղավնու։ Մարդ ասել է տալու եմ, տալիս ա, էլ ինչ, գնա աղավնու, ինչ անի։ Օգնի մարդիկ այդ գերեզմանը քանդեն, իրանց հարազատների դիերը հանեն։ Հարգելի ապրիլյան պատերազմի ժամանակ նա գնաց տրանշիա փոխելու մայիս ամսին։ Դույս պատերազմը ապարտվել է մի ամիս հետո նոր նա բահը ուսինքցած գնաց։ Նա մայիսյանի մասնակից է։ Ես հիշեցնեմ, պատերազմը ապարտվել է ապրիլի 4-ին։ Այդ մարդիկ չունեն սրբություն, չունեն ոչ մի բարոյական նորմերի մասին պատկերացում, ի՞նչ գերեզման քանդել։ Որտեղ էս պահին ես սովոր մի քանի դա իր համար արժեք չի։ Հողը, ջուրը, գերեզմանը, երեխու կյանքը, երկիրը, հազարամյա պատմությունը, 1.5 միլիոն նահատակվածները, դա արժեք չի, արժեքը այն է, որ այսօր ինչա ուտելու, վաղ առավոտը ինչա իջացնելու ունիտազ, վսյո։ Բարձրից կովերն է ապրում, ասենք տարբերություն կա։ Դա չգիտեմ։ Կովից գոնե կաթ ենք ստանում։ Այսօր աղավնոյի հարցը Հայաստանի Հանրապետության իշխանությունները կամ շտասած խունտան, ահաբեկչական, այդ թաման իր համար փակ է։ Դա մեր համարը արժեք, մեր համարը ցավ, մեր համարը ինչ-որ տենց հույսի, արագած, որ կարող ա մեկ էլ տեսար, ասեց գոնե այս մոմենտից այս մղձավաճը կանգնենք ու սկսենք հետ գլորել։ Նրանք այդ հարցերը իրենց համար վաղուց փակել են։ Սթափեցնելու ճանապարհ, ես չգիտեմ։ Ես չգիտեմ սթափեցնելու ճանապարհը որնա, որովհետև ես էլ անգամ չեմ պատկերացնում, ինչ պետք ա տեղի ունենա այս ազգի հետ, որ նրանք հասկանան, որ սա կործանի ճանապարհն է, եւ արդեն մենք մոտենում ենք այդ անդունդի եզրին, այսինքն մենք ճանապարհի ավարտին ենք։ Նահապետյանը ճիշտ հիշեցրել։ Իդեպ այսօր մեկ ամիս է ճիշտ որանում Արմեն Գրիգորյանի մահից, Արմեն Գրիգորյանը ճիշտ հիշեցրեց, ասում է, այդ դագաղները գալու են, դագաղներով այն կգալու ձեր դուրը, վերելու է դագաղները ձեր դուրը, ոնց բացատրես այս մարդկանց։ Ոնց բացատրես, որ հարգելիներս տխմար ընտրության եւ քո ինչի գիտեն ինչ ընտրության հետեւանք։ Դե իրա տխմար ընտրություն կատարողները այսօր էլի կբռնել են խոպանի ճամփեն, Եգրից դժգոհ, իրանց ընտրությունից դժգոհ, Նիկոլից դժգոհ գնում են Ռուսաստան ասֆալտ փռելու։ Ուն Փաշինյանը այդ մարդկանց ուսերի վրա է եկել իշխանության։ Որ մարդիկ գալիս էին արագ-արագ Նիկոլեին բանանում, մտածում էին, հեսա փողը բերելու է փռի իրանց բանում, նկուղում ասի վայելեք, ես է ձեր փայնը։ Պարզվեց ոչ փող, ոչ ապագա, ոչ հեռանկար, բայց մի տեղ այդ փողը։ Ու ես ամեն մեկի ընտրողների մասին եմ ասում։ Չած մի կողմից որ գաղթում են, մի կողմից լավ այդ նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի այդ հենքն էլ ա Նոսրանում, մի կուց է տենց։ Հիմա տես իրա եղբոր բաները, ցեղակիցները, շատ հրճվել են, որ ասում է եղբայրին խաղաղություն, աղուհաց, գինի խմենք, մեհրի բաբան, ինչ, ոնց հասկացնեն, որ ձեր խաղաղության եղբայրները, քույրերը, մորքուրք, մեհրի բան, երեկվանից քեֆ ուրախության մեջ են։ Այդ նրանից է, որ մարդիկ շատ վատ են իրենց պատկերացնում, ինչ այլ ինձ ներկայացնում ադրբեջանական հասարակությունը, ու իրանք ինչ-որ իրանց այդ իլյուզոր պատկերացումների մեջ են գտնվում, որ, չգիտեմ, Հրանտ Մաթևոսյան են կարդացել,
Վաղթան Կանանյան են կարդացի, կամ իրա ոչ գիտեմ կինո են, թե կինոներում են տեսը, ես չգիտեմ, այսինքն կա ինչ որ մեկը կարող է ինչ որ մի դրվագ, հա, որտեվ կա ինչ որ սենս կարդացել դից, այդ մի անունը ասեմ, լավ, ես գերագնահատում եմ այդ մարդկանց, կամ հարևանները նեղել, տատիկն ա պատմել, որ իրանց ժամանակ Վաղթան Կանանյան կարող է, կարող է, չգի, այսինքն նրանք ունեն ինչ-որ մի հատ թյուր պատկերացում, որ այս սահմանները բացվելու է, ադրբեջանցի գալու են, իրանց էժան ապրանքները բերեն, առևտուր անեն, աղջիկ տղա պսակեն, ու հնիպես տենց բան անելով ապրեմ, ես, քանի որ իմ կյանքի վերջի 20 տարին նվիրել եմ այդ հասարակության ուսումնասիրությանը, ասեմ, որ դա ոչ թե այդպես չէ, այլ հեռանկարը ճիշտ հակառակն է, այդ մարդիկ գալու են ձեզ մորթ են, ու դա ոչ թե վախացնում եմ, այլ ընդհանրապես կանխատեսում եմ ձեր շատ մոտիկ ապագան, ու դեռ ոչ մի կանխատեսում սուտ դուրս չի եկել։ Դա Տիկին Ադիբեկյան ոչ միայն կանխատեսում է, ես քիչ առաջ էլ ասացի, խելոքի եւ հիմարի տարբերությունը, խելոքը հենվում է պատմության, փորձառության, վերլուծության, դրամաբանության վրա, եւ այդ ամենը եւ տեղեկատվության, այսինքն կարող է գան ժպտան, ես չգիտեմ ինչ անեն, բայց օրա գալու իրանք ձեզ տունը վառելու են, ձեր երեխեքը մեջը քնած, ու դա արվելավոր նրանք վատ մարդ են, այլ որովհետև դրանց այդպիսին դաստիարակել են, եւ նրանք գալու են այստեղ ոչ թե ապրելու, այլ գործուղման, իրանք գալու են կոնկրետ գումարի դիմաց կատարեն այն ինչի համար նրանք եկել են, իսկ գալու են նրանք ձեր տները վառելու ձեր երեխաների հետ միասին, եւ գնան նույն Ադրբեջանում կլոր գումարով տուն առնեն, չգիտեմ, բիզնես դնեն եւ այսպես շարունակ, ոչ թե չի գալու ձեր խրճիտներին բան չի անելու, իրանք ձեր խրճիտները բուլդոզերով հավասարեցնելու են, խաչքարները եւ գերեզմանների հետ միասին հավասարեցնելու են հողին եւ կառուցեն իրենց, չգիտեմ, թուրքական շինանյութով, թուրքական բանվորներով եւ շինարարական ընկերություններով իրենց այդ բարձրահարկ տները, որտեղ ապրելու են նրանք, այս երկը ձեր մասին չինեց, ոնց որ Նիկոլի իշխանության գալը ձեր մասին չէր, ու ձեր հայով չէր, ձեր բերնով չէր, նույնել սրանց գալը ձեր մասին չի, ձեր երեխեքի մասին չի, ձեր ապագայի մասին չի, այն ճիվաղի նման, որը օթանավականում գետնին նստած Նիկոլից էր գանգատվում ու ասում էր, Նիկոլ եմ ընտրել, փոշմանել եմ, գնում եմ Ռուսաստան կոպեկ փող աշխատեմ, այն ունեն դուք եք անելու, դուք գնալու եք, քոձություն անեք, ասֆալտ փռեք, աման լվակ, ես չգիտեմ ինչ անեք, իսկ ձեր տներում, ձեր գերեզմանոցների վրա կառուցվել են ադրբեջանական եւ թուրքական հյուրանոցներ, խաղատներ, պորնոկատներ, որտեղ աշխատելու են ձեր աղջիկներ, էլ ասեմ իմանակ, որովհետեւ դա ծրագիր է, դա հստակ ֆիքսված ծրագիր է, որը իդեպ ասեմ, գաղտնիք չի եղել երբեք, ոչ Իլհամ Ալիևը, ոչ նրա հայրը, ոչ նրա մերձավորները, երբևիցե դա գաղտնիք չներ, մարդիկ բացեբաց ասել են, գալու ենք, խլելու ենք, վռնդելու ենք, ով չհամաձայնվի գլուխները ջարդելու ենք, ուսա ցիտատ էր, սա բան փոխաբերություն չէ, ես ձեզ կոնկրետ ցիտեցի Ադրբեջանի Միլի Մեջլիսի պատգամավորին, Ֆազիլ Մուստաֆա, Ֆազիլ Մուստաֆա, միայն 30 տարվա պատմությունը չէ, եթե 70 տարի շարունակ սովետական միությունում քարոզ էր, ի՞նչ էր գնում, ամբողջ հիմքը եղբայրություն, սեր, բարեկամություն, չէ, հանդուրժողականություն, ի՞նչ էր սովետ 15 հարաբերությունների մեջ, չհասցրեց փլուզվել, մի տարի հետո կոտորը ծալեցին Բաքվում, Սումգայիթում, այդքան չէ իբրև թե եղբայրական, այդ որ դուք ասում եք բանը, իրենց թվում է թե պիտի առաջվանման լինի, ես լինի, է լինի, մի փոքր հսկողությունը թուլացավ, ինչ արեցին, այո, նվիրեցին ձեզ Սումգայիթ, Բաքու, հենց որ չենց, ես կրկնում եմ, ես համարում եմ, որ մարդիկ պետք է արդար պատիժ կրեն իրենց կայացրած որոշումների համար, ու ես երազում եմ, որ այդ խաղաղության դարաշրջանը մտնի Լենա Նազարյանի երեխու օրորոց ու այ այդտեղից սկիզբ առնի, Լենա Նազարյանը իր այդ խաղաղության դարաշրջանի պտուղները պետք է այսինքն մեծ քթալով ուտի, հեկեկալով լացի ու ուտի,
Ու հետո կգա, մենք միասին կնստենք, ես նրան կխղճամ ու կասեմ, բայց ես որ ասում էի։ Չէ, ես չեմ խղճա։ Չէ, ես կխղճամ, որովհետև հիմար մարդիկ խղճանքի արժանի են։ Բայց ես շատ եմ ուզում, որ իրանց տնից սկսի այդ ամեն ինչը, որ սենց մինչև վերջի կաթիլ խմեն այդ իրանց էփած թուրմը, ու հետո հասկանան ինչ օրի են բերել մի ամբողջ պետություն ու մի ամբողջ ազգ, որից մնացել է 2 միլիոնից քիչ։ Նիկոլի, բոմժեր էստեղ ակտիվացան, ինչքան էլ շատ ունի, չէ՞։ Հա, փողը գիտի, փողի մոնա։ Իրական այդ մի հոգի է, մի քանի բաներով, account-ներով, որովհետև ես զարմանում եմ, ոնց կարելի է Նիկոլին պաշտպանել fake-ի տակ, ամաչում եք, որ Նիկոլեք պաշտպանում։ Ինչ ամոթ բան կա։ Բայց ձեր սկզբունքներն են, դա ձեր բարոյականությունն է, ձեր կյանքի իմաստն է։ Բացեբաց ասեք, ինչ եք բան անում, խեք fake-երի տակ գրում։ Եվ ինչ են գրում Նիկոլի fake-երը։ Իրենց ոչին, իրենց տեսակում համահունչ։ Դե, ասենք, ինչ կարելի է իրենց։ Էլով պետք է սատարի Նիկոլ Փաշինյանին և նրա վարչակազմը։ Մարդիկ, որոնք ամաչում են նրանից, որոնք սատարում են Նիկոլ Փաշինյանին և նրա վարչակազմը, և դրա դիմաց փող են ստանում։ Ամոթխած, գիտեք ինչ, լավ հայկական բարակապակցություն կա, դա ձեր մասին է։ Չգիտեմ, այս ողջ օրվա ընթացքում ներում ասում ենք, հանձնվել չկա, որտեղ մեր տուն վաղուց են, մտա հիմա որ ասում ենք, ես վատել եմ զգում ողջ ընթացքում, Երևանում պիտի պայթի, ինչ ա, որ ընդեղ պայթում էր, ինչ էր։ Գիտեք ինչ, երեկ եք որ Սուրմալուն, երեկ որ Սուրմալուն վառվում էր, հրդեհվում էր, հա, դա իրոք ողբերգություն էր, ու քաղաքի մյուս ծայրում այդ երաս բանը, ես երեկոյան անցնում էի այդ հատվածով, ու նենց երաժշտություն, նենց խինտ, այնտեղ ուրախ, ես զարմացա, ու այդ ժամանակ, երբ որ մարդիկ վեդրոներով գնում են, բան են մարում, մեկ են ասաց քանոն ա նվագում, դա պտել արմին է, գիտեք ինչ, ես հասկանում եմ, որ միգուցե ինքը ուներ ինչ-որ վեհ գաղափարներ, եւ դա այդ վեհ գաղափարներն էր փորձում փոխանցել աշխարհին, ես չգիտեմ ինչ էր ինքը ուզում դրանով ասել, բայց ավելի ամենասարսափելին եւ ամենա պակասացիլին էն էր, նրա որ ներողություն խնդրեց, որ ասում է, ես չէի մտածում, որ դա այդպիսի արձագանք կստանա, ես հիմա եմ հասկանում, ինչ վատ բան եմ արել։ Այդ աղջիկը Նիկոլա Պաշ զանգվածի մարմնացումն է, որ մարդիկ ինչ-որ մի բան են անում, ելնելով ինչ-որ կարող է և կրկնում եմ վեհ գաղափարներից կամ նպատակներից, հա, ու հետո մտածում են ու ասում են, ես ինչ վատ բան արեցի ես, իսկ անելուց առաջ մտածելը ձև չի, ասենք, այդ քանոնը դրած թևի տակ, այն ամենանիվ դեպիլության է դես պարգինան։ Դա անպատասխանատվություն առաջի հերթին, երկրորդ հերթին դա իրոք տգիտություն թիկ, ինչ-որ մի բան անելիս ու հատկապես, եթե այդ արարքը պետք ա ստանա ինչ-որ հանրային, միջազգային, հա, հնչեղություն, որտև ամբողջ աշխարհի բաները, խցիկները սևեռված են այդ հրդեհին։ Այսինքն դու պատրաստվում ես ինչ-որ շատ նենց հանրայնացված ինչ-որ ակտ ես անում, անելուց առաջ մտածել են ու սավսեմ նի էտ։ Ու դա այդ Նիկոլին ընտրող զանգվածի բան, բնութագիրն է, անել, ունենալով ինչ-որ թյուր պատկերացումներ, հետո գլխներին խփել, ներողություն խնդրել, հեռանալ, ավելի ագրեսիվ դառնալ, այստեղ իզնից են ներողություն խնդրում, հա, ճիշտ է։ Այսինքն այդ անպատասխանատվությունը, այդ էլեմենտար հաշվարկների ունակ չլինելը, որ քայլը վաղը ինչ հետևանքներ ա բերելու, ես չգիտեմ,
Ես շատ ափսոսում եմ, որ բուհերում փիլիսոփայությունը հանել են դասավանդությունից, այո, եւ վաղուց։ Դրամաբանություն։ Չէ, չէ, վաղուց են հանել, որովհետեւ իրականում լավ փիլիսոփայության դասախոսներ մենք երբևիցե չենք ունեցել, չնայած փայլուն եւ ամենակարևոր առարկանը, առանց փիլիսոփայություն չի կարող կայանալ ոչ մի գիտություն։ Բայց քանի որ փիլիսոփայություն դասավանդել է արվեստ, հա, ուսանողները դասի չէին գալիս, դա դառնում էր կոռուպցիայի բուն, այսինքն փիլիսոփայության անգլերենը ֆիզկուլտը նույն բանի առարկաներ էին, որ կարաս չգնաս, չիմանաս, բայց ինչ որ մի ձև պետք է ստանաս, հակառակ դեպքում տարի չեն փակի։ Ու ես շատ զղջում եմ, որ այստեղ այդ փիլիսոփայության դասավանդման մշակույթը տենց էլ չկարողացավ ձևավորվել, որովհետև եթե դուք ժամանակին սովորեիք փիլիսոփայություն, դրամաբանություն, ես վստահ եմ, որ այսօր մենք շատ ավելի ուրիշ վիճակում կգտնվեինք, որովհետև եթե ոչ բոլորը, ապա հասարակության զգալի մասը կիմանար, որ անելուց առաջ պետք է մտածել, պետք է պոտենցիալ հետևանքները հաշվարկել, ռիսկերը գնահատել, հետո նոր դիմել ինչ-որ մի քայլի, որ հետո խայտառակ չլինել, ներողություն չխնդրել, երկիր չփլել, հասարակություն չպառակտել եւ չնստել այս փլատակների վրա ու մտածել, գրզոն էլի 2 կոպեկ փող կաշխատի, ինչ որ տասնյակ ինչ ընտանիքներ քանդելով, հացից զրկելով։ Եկա Ղազարյանը, այսպես ասած, հրապարակ է դուրս գալիս։ Կարծեմ հանդիպել ան եւ նախագահներին, բազմաթիվ քաղաքական ուժերի եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ պետք է աջակցել։ Ես միանշանակ աջակցելու եմ, նախ ես ճանաչում եմ Էդգարին, երկրորդը նրա մտքերի զգալի մասը համահունջ են իմ կարծիքին եւ իմ մտքերին, եւ կրկնում եմ, ես աջակցելու եմ յուրաքանչյուր ուժի, որը խելամիտ կկարողանա դիմադրել եւ առհասարակ պայքարել էս ամբոխի դեմ։ Դուրս եկեք պայքարի, որովհետեւ դուք պաշտպանված չեք, որ դագաղը չգա։ Եվ ցանկացածին պիտի ասեմ, էլի։ Չգա ձեր դուրը։ Բոլորին թվում է, որ իրանց չի վերաբերվի այդ սինդրոմը, ես եւ երբ որ հիշում եք 80-ականների վերջին, երբ որ այդ սպիդի էպիդեմիան սկսվեց ու արդեն ահագին լուրջ այդ քարոզը սկսվեց, էլի, որ պաշտպանվեք, խուսափեք այդ հանկարծակի կապերից եւ այլ եւ այլ, բայց երիտասարդությունը դրան դա անտեսում էր, որովհետև բոլորը վստահ էին, որ հենց իր հետ դա տեղի չի ունենա, որ սպիդը Ամերիկայում է, ես չգիտեմ, ընդեղ է, ընդեղ է, ընդեղ է, բայց իրան դա չի կպնի, բայց գնա ու տես, գալիս ու կպնում ան, հենց որ եթե դուք պատրաստ չեք պաշտպանեք այն հանրությունը, այն պետությունը, որում դուք ապրում եք, ակնկալելով, որ այս քայլողները ձեզ ինչ-որ 2 կոպեկ փող են տալու կամ ձեր պատեզնի դիմացի ասֆալտ են փռել, ես վատ լուր ունեմ ձեզ համար, խաղաղությունը մտնելու է ձեր տները, ձեր երեխեքին է մաղելու ու չի հարցնելու, Նիկոլին ես պաշտում, ես չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանի աջակից ես, Սերսարսյանի աջակից ես, Լևոն Տեր-Պետրոսյան, կապչունի ում ես աջակցում, դա մաղելու է մեզ բոլորիս, առանց հարցնելու, սպիդի պես։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Իմ հյուրն էր Արմինե Ադիբեկյանը, շնորհակալություն, որ հետևում էիք մեզ։